Narekatsi arvesti miutyunum nor serpapatker khoragrov tsutsahandes e gortzum. Novitsayi enkerner assotsiatsian, Lvovi gegharvesti akademian yev Varshavayi hamalsarani ukrainagitutsyan fakultete 2009 tvakanits Lehastani novitsagyughum, vercheres naev ayl vayrerum, amenamya ashghataranner en antskatsnum, vorin masnaktsumen tarber serpanakarichner. 12 tarineri entatskum Lehastanits, Ukrainayits, Slovakiayits, Belarusits, Ruminiayits, Vrastanits u Serbiayits arten shurj 180 նկարիչ է մասնակցել աշխատարաններին։ Ցուցահանդեսին 2009-ից 2021 թվականներին արված 20 գործ է ներկայացված։ Աշխատարանների հիմնադիր Մատեուշ Սորան շնորհակալություն հայտնեց Լեհաստանի Հանրապետության դեսպանությանը Հայաստան հրավիրելու համար, ներկայացրեց իրենց գործունեությունը։ Ժամանակակից մոտեցումներով ստեղծագործողների համար Նովիցայի պլեներները քննարկումների ազատ նկարելու լավ առիթ են, երբեք չեն ստեղծվում հայտնի սրբապատկերների կրկնօրինակներ, բոլորն էլ հեղինակային լուծումներով ինքնատիպ աբստրակտ աշխատանքներ են։ Իսկ այսպիսի ցուցահանդեսներն օգնում են ճանաչել ու տարածել ժամանակակից սրբանկարիչների գործերը։ Մենք եկել ենք այստեղ այն նպատակով, որ մեր հաջորդ աշխատարաններում մասնակցեն նաև հայ սրբանկարիչները։ Ամեն տարի սեպտեմբեր ամսին մոտ 20 նկարիչների հրավիրում ենք Լեհաստան երկու շաբաթանոց հանդիպման։ Պատահել է այնպես, որ հանդիպումները կազմակերպել ենք նաև Ուկրաինայում, իսկ օրինակ հաջորդը Ռոմում ենք ծրագրում իրականացնել։ Հայաստանում Լեհաստանի դեսպանության միջոցով հետաքրքրվողները կարող են կապ հաստատել մասնակցության մանրամասնություններին ծանոթանալ։ Հուսով եմ, որ ցուցահանդեսը լավ սկիզբ կդառնա հայ սրբանկարիչների հետ համագործակցության համար։ Աշխատարանների գլխավոր միտքը հանդիպումն է՝ ստեղծել հանդիպման տարածք տարբեր ազգերի, դավանանքների և արվեստի դպրոցների ներկայացուցիչների համար։ Հանդիպում, որ հանգեցնում է երկխոսության, փոխադարձ ճանաչման ու փորձի փոխանակման։ Հանդիպում, որը հնարավոր է միայն, երբ բաց ես ու ազատ։ Ներկաներին իր շնորհակալությունն ու երախտագիտությունը հայտնեց Հայաստանում Լեհաստանի Հանրապետության դեսպան Պավել Չեպլակը և լեհական մշակույթի տարածման ու զարգացման գործում ներդրած ավանդի համար Լեհաստանի Հանրապետության մշակույթի և ազգային ժառանգության նախարարի նվիրյալ լեհական մշակույթին շքանշաններ շնորհեց դաշնակահար Լիանա Փիրումովային, բանաստեղծ թարգմանիչ Գագիկ Դավթյանին, Նարեկացի արվեստի միության հիմնադիր Նարեկ Հարությունյանին։ Ես խորապես համոզված եմ, որ սա մեր կողմից կազմակերպած վերջին միջոցառումը չի լինելու, որպես սրբանկարների ցուցահանդես առաջինն է, բայց 2018 թվականից, երբ ես ստանձնել եմ այս երկրում իմ դիվանագիտական առաքելությունը, արդեն շուրջ 20 տարբեր մշակութային միջոցառումներ են կազմակերպել։ Երկխոսությունը հայ և լեհ ժողովուրդների միջև կա ու կշարունակվի։ Նոր սրբապատկեր խորագրով ցուցահանդեսը բաց կլինի մինչև ապրիլի 22-ը։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։